Through-to-Wave տեխնոլոգիան ԱԹՍ-ները կդարձնի անտեսանելի։ Այսօր էլեկտրոնային պատերազմի միջոցները դարձել են անօդաչու թռչող սարքերի հիմնական թշնամիները։ Նույնիսկ ամենաառաջադեմ սարքերը կարող են կորցնել կապը կամ հայտնաբերվել, եթե օպերատորի ազդանշանը չափազանց ցայտուն է։ Հետևաբար հայտնաբերման ցածր հավանականություն ունեցող և խափանումներից պաշտպանված տեխնոլոգիաների մշակումն անօդաչու համակարգերի գոյատևման բանալին է։ Ամերիկյան Rampart Communications ստարտափը ներկայացրել է Through-to-Wave ռադիոընդունիչը, որը ըստ մշակողների կփոխի խաղի կանոնները։ Through-to-Wave-ը նորարարական համակարգ է, որը ոչ միայն կոդավորում է ազդանշանը, այլև չափազանց դժվարացնում դրա հայտնաբերումը էլեկտրոնային ինտելեկտի միջոցով։ Ի տարբերություն մեկ հաճախականությամբ ավանդական փոխանցման, ռադիոընդունիչը բաշխում է տվյալների հոսքն ամբողջ ռադիոսպեկտրում։ Սա նվազեցնում է ճառագայթման մակարդակը և դժվարացնում է դրա տարբերակումը ֆոնային աղմուկից։ Հիմնական առանձնահատկությունը դրա երկշերտ պաշտպանությունն է։ Առաջին շերտը կարելի է համեմատել բազմաթիվ կտորների բաժանած կոդավորված տառի հետ։ Երկրորդ շերտը հաղորդումը վերածում է աղմուկի, ամբողջությամբ քողարկելով իրական ռադիոհեռարձակումը։ Առանց կոդավորման ալգորիթմի Through-to-Wave-ը հանդես է գալիս որպես բնական ֆոնային աղմուկ։ Մշակողները վստահեցնում են, որ ռադիոընդունիչը թույլ է տալիս օգտագործել ավելի հզոր հաղորդիչներ առանց արագ հայտնաբերման ռիսկի և պահպանում է կապը երկար հեռավորությունների վրա, նույնիսկ ակտիվ էլեկտրոնային պատերազմի միջոցների առկայության դեպքում։ Through-to-Wave-ը հաղթահարել է խափանումների դիմադրության 60-ից ավելի փորձարկումներ, որոնց ընթացքում նորարարական համակարգով հագեցած ԱԹՍ-ներն անցել են ակտիվ էլեկտրոնային պատերազմի գոտիների վրայով, առանց ազդանշանը կորցնելու։ Ավելին, փորձարկումների ժամանակ ռադիոհետախուզության համակարգերը չեն կարողացել հայտնաբերել որևէ տվյալների փոխանցում ոչ դրոնից, ոչ էլ օպերատորից։ Այնուամենայնիվ, մասնագետները զգուշացնում են, որ լիակատար անտեսանելիությունը միֆ է, նույնիսկ ամենաառաջադեմ տեխնոլոգիաները պարզապես բարդացնում են էլեկտրոնային պատերազմի միջոցների աշխատանքը, սակայն վաղ թե ուշ կմշակվեն նաև այդ դժվարությունները հաղթահարելու ու շրջանցելու միջոցներ։ Այնուամենայնիվ, իրական պատերազմում ժամանակ շահելը կարևոր է, և Through-to-Wave-ը ի վիճակի է ապահովել այս առավելությունը։